44-օրյա պատերազմից հետո Smart Armenia հասարակական կազմակերպությունը եկավ մասնագիտությամբ եւ նոր աշխատանքով ապահովելու 44-օրյա պատերազմում վիրավորված եւ զոհված զինվորների ընտանիքի անդամներին։ Մեր հյուրն է Smart Armenia հասարակական կազմակերպության հիմնադիր նախագահ Արման Նալբանդյանը։ Շնորհակալություն հյուրընկալվելու համար։ Արման, շուրջ 3 տարվա պատմություն ունի Smart Armenia ծրագիրը, որը հիմնվեց եւ բավականին մեծ թափ ունեցավ եւ այսօր այն ընդլայնում է իր ծրագրերը։ Խնդրենք արդեն պատմական ակնարկ տանենք եւ հիմքը, հա, ինչպես ծագեց միտքը, ում հետ համագործակցեցիք եւ ինչ ծրագրեր իրականացրեցիք արդյունքում։ Հիմքը դրվեց 2020 թվականի Չարաբաստիկ պատերազմի ընթացքում, այդ ժամանակ մենք ընկերներով փորձում ենք աջակցել տարբեր թիկունքային նախագծերին, որոնք ապահովում էին առաջնագիծ տանելու ինչ-որ նյութական օգնություններ, Արցախի Հանրապետությունից տարհանված անձանց օգնությունը, տեղավորումը Հայաստանում եւ այլն, եւ ինչ-որ մի պահ հասկացանք, որ անընդհատ օգնությունը չի օգնելու այդ մարդկանց, եւ որոշեցինք ստեղծել ինչ-որ կրթական ծրագիր, որը հետո կապահովի այդ մարդկանց, ով որ կարիքի մեջ է, աշխատանքով։ Եվ այտենց ստեղծվեց 2021 թվականի հունվարին Smart Armenian, որի գլխավոր խնդիրն էր IT ոլորտում տալ կրթություն պատերազմի հետևանքով վիրավորում ստացած զինվորներին, պատերազմանքով տուժած ընտանիքի անդամներին եւ կարճ կուրսերի շնորհիվ մեր մոտ կրթված այդ շահառուները ձեռք բերեցին մասնագիտություն եւ այսօրվա դրությամբ աշխատում են տարբեր ոլորտներում, ինչպիսիք են front-end ծրագրավորում, graphic design եւ թվային marketing, նաեւ կանացի արհեստների, ինչ որ այտենց դասընթացներ ենք ունեցել Վարսահարդարում, Մատնահարդարում, հրուշակագործություն, որը էլի մեծ արդյունք է տվել։ Շատ հետաքրքիր պատմություն կա նաեւ, որ առաջին հա շահառուները հենց 7 տղաներն էին, ովքեր շրջափակման մեջ էին եւ դուրս եկան, այն հայտնի պատմություն։ Առաջին մեր ուսանողները հա Հադրութում շրջափակման մեջ ավելի քան 70-ը շրջափակման մեջ էին մնացել, այդ տղաներն էին, այսօրվա դրությամբ մեկը նրանցից դարավ մեր մոտ դասախոս, այսինքն բոլոր դասընթացները անցավ եւ այսօր ինքն էլ դասավանդում Smart Armenia-ում։ Երկուսը աշխատում են հիանալի ոլորտներում գրաֆիկ դիզայնի ուղղությամբ։ Եվ ում հետ համագործակցեցիք։ Գիտենք, որ հիմնականում Հայաստան Համահայկական Հիմնադրամի աջակցությամբ այդ ամենը եղել։ Ամենասկզբից Smart Armenia բարեգործական կազմակերպությունը սկսեց աշխատանքը Կանադայի հայ համայնքի հետ, Ամերիկայի հայ համայնքի հետ եւ Ավստրալիայի հայ համայնքի հետ, ինչ որ փոքր ծրագրերի շուրջ, իսկ արդեն մեծ ծրագրերը սկսեցինք իրականացնել Հայաստան Համահայկական Հիմնադրամի օգնությամբ եւ այսօրվա դրությամբ երկու ծրագիր լիովին ավարտել ենք, դա մեկը պատերազմի հետևանքով տուժած վիրավոր զինվորների ծրագիրը եւ պատերազմի հետևանքով տուժած ընտանիքի կին անդամների ծրագիրը։ Որ խնդրեմ, կթվարկեք, հա, ինչ նշեցիք, հա, մի քանի ծրագրեր, որոնք մասնագիտությունները ավելի շուտ, որոնք սովորել են, եւ կանայք հիմնականում այսօր ինչով են զբաղվում եւ քանի շահառու է եղել երկու ծրագրերում ընդգրկված։ Երկու ծրագրերի ընթացքում ունեցել ենք ընդհանուր թվով 45 շահառու, կանանց մասին է խոսքը, ու ապշեցուցիչը նաեւ մենք սպասում ենք, որ կանեք կընտրեն ինչ-որ այտենց արհեստի մասնագիտություններ, բայց տոկոսային հարաբերակցությամբ 60% ընտրեց ավելի շատ IT ոլորտը։ Այսօրվա դրությամբ մեր մոտ կանայք մոտավորապես 45-ից 25 հոգին անցել են front-end ծրագրավորման դասընթացները, թվային մարքեթինգը եւ գրաֆիկ դիզայնը, եւ մեծ մասը նրանցից աշխատում է արդեն այդ ոլորտում, իսկ մնացածը արդեն արվեստի այդ ոլորտում, նույնիսկ ասենց մատնանշեմ դեպքեր ունենք ուսանող, որը մեր մոտ անցել է հրուշակագործության դասընթացները եւ այսօր արմավիրում
ունի իր սեփական հրաշակագործության դասընթացի կենտրոնը, որտեղ վարում է դասընթացներ։ Կարևորն այն է, որ այդ ծրագրերը նաև թույլատրում են անհատ ձեռներից, որպես գրանցվեն, բացեն իրենց, այսինքն անձնական կազմակերպությունը, անձնական գործը ունենան։ Այո, մենք մեր շահառուներին տվել ենք երկու հնարավորություն։ Մեկը, որ իրենք ինտեգրվեն ինչ-որ մեծ ընկերություններում կամ փոքր ընկերություններում որպես աշխատող, և երկրորդ հնարավորությունը դա եղել է անհատ ձեռնարկատեր դառնալու հնարավորությունը, ստեղծել սեփական գործը և ծաղկեցնել։ Մեծամասնությունը ստեղծեցին իրենց սեփական գործը, մենք բոլորի հետ կապի մեջ ենք լինում միշտ, հետևում ենք ինչ վիճակում են իրենց գործերը և մաքսիմալ կերպով փորձում ենք շարունակական աջակցություն տրամադրել նրանց։ Բացի այն, որ դուք ապահովում եք նոր մասնագիտությամբ, նոր աշխատանքով, ինչու՞ չէ նաև երկրորդ, երրորդ աշխատանքով, նաև հոգեբանական, հա, տեսանկյունից նույնպես աջակցություն եղել է, քանի որ հենց պատերազմից հետո սկսել են շփվել իրար հետ և որքանով տեղյակ եմ, արդեն ընկերացել են և նույնիսկ պատրաստ են միասին նոր աշխատանք կամ նոր բիզնես ունենալ, ստեղծել նոր գործ։ Այո, երբ որ հարցազրույցների փուլն էր մեր մոտ, բոլոր կանայք գալիս էին ահավոր կաշկանդված, զանգում էինք, սենց կոպիտ ասեմ, զորով էինք մարդկանց բերում մեր մոտ գրասենյակ, որտեղ նրանք տնից նույնիսկ չէին ուզում դուրս գալ, ահավոր փակված էին, բայց դասընթացների մեկնարկի առաջին իսկ շաբաթից հետո մենք հասկացանք, որ մենք մեծ հոգեբանական ազդեցություն ենք ունեցել նրանց վրա, և մարդիկ արդեն տներից դուրս գալով, նստելով, թիմային աշխատանքը անելով, դուրս էին գալի այդ հոգեբանական ստրեսից, այսինքն այդ դասընթացի ժամանակ իրանք ոնց որ կտրվում էին ամբողջ իրանց պրոբլեմներից և ապրում էին այդ դասընթացով, այդ թիմով, և իհարկե այո, այսօր նույնիսկ ունենք խմբեր, որոնք համաձուլվել են իրար հետ և իրար հետ մի գործ են անում, այսինքն մի բիզնեսի շուրջ են աշխատում և բարգավաճում են։ Եվ կարևոր այն է, որ ոչ միայն մտածել եք ծնողների, կանանց, քույրերի մասին, հա, զոհված կամ վիրավոր զինվորների, նաև երեխաների մասին, և այսօր արդեն ծրագրեր ընդլայնվում են, նոր ծրագիր կա, ռոբոտաշինություն։ 2022 թվականին, երբ որ ծրագրերը մշակում էինք, արդեն 23-ի, մենք 2023 թվականը օֆիցիալ հայտարարեցինք երեխաների տարի Smart Armenia-ում, և այո, արդեն Հայաստան համահայկական հիմնադրամի հետ համատեղ մեկնարկել ենք ռոբոտաշինության ծրագիրը, որը իրար մեջ ներառում է առաջի փուլը 36 երեխա, 10-ից 16 տարեկան, որոնք 6 ամսվա ընթացքում մեր մոտ կսովորեն Scratch ծրագրավորումը, եռաչափ տպագրություն և Arduino համակարգերի միջոցով միկրոսխեմաների ստեղծում, ծրագրավորում և այլն։ Ծրագրի մեջ շատ հետաքրքիր բաներ ենք ներառել, ինչպիսիք են խելացի այգիներ, խելացի ջերմոցներ, այսինքն 6 ամսվա ընթացքում մեր երեխաները պետք է կրթվեն այդ ուղղությամբ և վերջում ստեղծեն պրոդուկտ, որը պիտանի կլինի մեր սահմանամերձ գյուղերի համար, կյանքը հեշտացնելու համար։ Կարևոր այնն է, որ դուք այս պարագայում ընտրում եք հենց նորարարական տեխնոլոգիաների վերաբերող մասնագիտություններ, որպեսի ապագայում նրանք էլ ավելի հեշտ կարողանան իրենց թե աշխատանքը կազմակերպել, թե իրենց գործունեությունը ծավալել, և ունեք նաև ևս մեկ սպասվելիք ծրագիր, որը դեռ ընթացքի, այսինքն ծրագիրը արդեն պատրաստ է, փակագծերը կարող ենք բացել, որովհետև այսինքն մեր համար մենք ծրագիրը արդեն ամբողջովին գրել ենք, ներառել ենք, և հիմա սկսում ենք մեկնարկային աշխատանքները։ Մենք պլանավորում ենք ստեղծել մեծ ճամբար երեխաների համար, որը հասարակ ինչ-որ զվարճանքի ճամբար չի լինելու, այլ գիտական ուղղությամբ է լինելու, որտեղ երեխաները կկարողանան շարունակել իրենց գիտական կրթությունը X պիրիոդով, այսինքն երեխաները շատ փակագծեր չբացեմ, գալու են, սովորը կրթվելու են գիտական ծրագրերին, որից հետո էլի վերադառնալու են մեր Smart Armenia-ի ծրագրերին։ Արման, որքանով տեղյակ եմ, դուք էլ պատերազմի ընթացքում որպես կամավոր ագրվել եք, որպես կամավոր գնացել եք, վերադարձել եք, և այդ ծանր օրերին սկսեցիք հենց ձեռնարկել Smart Armenia-ն, որ հիմնադրել Smart Armenia-ն, ինչպես հիմնադրեցիք փոքրիկ սենյակում,
ինչ օրեր էիք անցկացնում, մի փոքր ներկայացնեք, որտեղ շատ բարդ է իրականում։ Պատերազմի առաջի օրը, երբ որ իմացանք պատերազմի մասին, պարզ է, բոլորս գնացինք կամավորագրվելու, բայց ինչ-որ կարիք չկար, չէինք անչում և այլն, ոչ մեկս մեր տեղը չէինք գտնում, ես օրինակ ինքս իմ մեքենայի բեռնախցիկը բացել, Սախարովի հրապարակում կանգնած վերմակներ էի հավաքում ապաստարաններում, մնացած Արցախի ապաստարաններում մնացած մարդկանց հետ, հետո այդ առաջի խառնաշփոթ օրերից հետո սկսեցին ինչ-որ ձևավորվել համախմբված շարժումներ, ես միացա Բրունցք 2020 ՀԿ-ին, որտեղից 5 դրվեց Մարտ Արմենիայի այդ բանը, պատերազմին այո, երբ որ ես մեկնեցի այնտեղ, տեսա ինչն է պակաս, ինչն է մեզ ավելի շատ պետք, հետ վերադառնալուն պես ավելի մեծ եռանդով սկսեցի մեր կանադա հայերի միջոցով այդ ամեն ինչը կազմակերպել, և այո, Smart Armenia-ի գաղափարը ստեղծվել է մի հատ փոքրիկ պահեստում, լի ինչ-որ խառը ապրանքներով, երբ որ ընկերներով նստած մտածում ենք իսկ ինչ դնենք անունը, մենք լինելու ենք կրթական ծրագիր, մենք լինելու ենք ինովացիոն ծրագիր, մենք IT ոլորտում ենք լինելու և այլն, ինչ-որ անընդհատ անուններ էին դուրս գալի, Stronger Armenia, ինչ-որ տենց Արմենիայի հետ կապված բառեր, և մեկ էլ հեռավոր մի դրան անկյունից մի հատ ընկեր ունենք, Մարկուս անունը, գոռում է, տղա ջան, ասում է, դուք Smart եք, Smart Armenia, և այդպես 5 րոպեում անունը որոշեցինք ու միանգամից վազեցինք պետ ռեգիստր։ Իսկ տղաները հեշտ ընդգրկվեցին, քանի որ ես հիշում եմ, որ պատմում էիք հենց հիվանդանոցից եք, հա, այդպես գնացել, հավաքել, տեղեկացել։ Այո, 2021 թվականին, հա, հունվարի 2-ին ինձ Կանադայից զանգում են մեր հայ բարերարները և ասում են, Արման ջան, մեր 70-որ հադրութում այդ վիրավորում ստացած տղաները հիվանդանոցում են, եթե հնարավոր է, խնդրում ենք այցելի իրենց, մի հատ տեսակցի, ոնց են, ինչ են և այլն, և ես հերթով սկսում եմ բոլորին տեսակցել շատ պոզիտիվ տրամադրությամբ, որովհետև, չգիտեմ, գնում ես տղաների մոտ, որոնք շատ լուրջ վիրավորումներ են ստացել, ահագին բան են տեսել ստրեսային, բայց ինձ հեշտ է իրանց հետ շփվելը, այնքան հումորով են նրանք, որ մոռանում ես, որ իրանք այդ ամեն ինչի միջով անցել են, և այդտենց հիվանդանոցից սկսած սկսեցինք զրույցները, սկսեցինք իրար հետ ծրագրել, որ իրենք կգան, մեր մոտ կսովորեն, և այսպես ընդհանուր ստեղծվեց այդ ամեն ինչ, այսինքն մեր հունվարի 2-ին մենք իրենց հանդիպեցինք, արդեն փետրվարին պատրաստ էր մեր մոտ ամեն ինչը և առաջի դասը կայացավ, սկզբից փոքր գրասենյակում էինք, որտեղ ունենք մեկ լսարան, բայց քանի որ ծրագրերը շատացան, արդեն վերցրեցինք մի քիչ ավելի մեծ տարածք, որպեսզի կարողանանք կազմակերպել մեր դասընթացները, այսօրվա դրությամբ մեր մոտ շարունակվում են, շատ մեծ ուժով չէ, բայց շարունակվում են ծրագրավորման դասընթացները, այսօր Smart Armenia և ALC ՍՊ-ն իրար հետ մեծ համագործակցություն ունեն, ALC-ն դա առաջի ադրբեջաներենի լեզվի կենտրոնն է Հայաստանում, որը կրթում է ադրբեջաներեն Հայաստանում թշնամու լեզուն իմանալու համար։ Արման, իսկ ինչ վերաբերում է շահառուների չափորոշիչներին, քանի որ շատ-շատ են իրականում, հա, նման ճակատագրի արժանացողները, ինչպես են ընտրվում շահառուները հիմնականում։ Նայեք, շահառուները հիմնականում ընտրվում են հարցազրույցների միջոցով, այսինքն մեր մասնագետները մշակել են հարցաթերթիկներ, որովհետև նույն IT ոլորտի կրթություն ստանալու համար թեթև բազային գիտելիքներ են պետք, որպեսզի դու կարողանաս ինտեգրվել այդ ամեն ինչի մեջ, և այդ հարցաթերթիկների շնորհիվ մենք անց ենք կազմում հարցազրույցներ, որից հետո ընտրում ենք և սկսում ենք, հերթագրում էլ ենք նաև, եթե տեղերը սահմանապակ են ինչպես միշտ լինում, բայց մենք հերթագրում ենք և այդ հերթագրած մարդկանց միշտ պահում ենք մեր ցանկերում, որ հենց ազատ տեղը բացվում, մենք միանգամից զանգարում կանչում ենք մյուս ծրագրին մասնակցելու համար։ Եվ քանի որ պատերազմից հետո շատ-շատ բացվեցին, հա, նման հասարակ կազմակերպություններ, որոնք նման գործառույթներով նույն դասընթացներ են իրականացնում, ինչով է առանձնանում Smart Armenia-ն։
Sens asem Smart Armenia voch mi banov chi aranznanum, yes miayn urakh em vor inchkan shat kazmakerputyun batsvel e, aisika statsvume vor meng boloros portsumenk bolor shaharunerin tal ayn inchor irenk akankalum en meznits yev inchor tens hatuk yurahatuk martsaktsutyun ban naman ban chka kam inchor aranznanalu glkhavor bana estegh ayn e vor մենք բոլորս մի գործի շուրջ ենք հավաքված եւ բոլորս պարտաճանաչ այդ գործը կատարում ենք։ Շնորհակալություն, փորձում եք հետպատերազմի իրավիճակում հանել այս դրությունից թե վիրավորված զինվորներին, թե պատերազմում զոհված զինվորների ընտանիքներին։ Մեր հյուրներ Smart Armenia հասարակական կազմակերպության հիմնադիր նախագահ Արման Նալբանդյանը։